Թուրքիայում ավելի երկրաշարժերի զոհերի թիվը գերազանցել է 38,000-ը, տուժել է 108,000-ից ավելի մարդ, հայտնում են երկրի արտակարգ իրավիճակների վարչությունից։ Նշվում է, որ փետրվարի 6-ի առաջին երկրաշարժերից հետո շուրջ 5,000 հետ ցնցում է գրանցվել։ ԶԼՄ-ները հայտնում են, որ Թուրքիայի Մալաթիա և Հաթայ շրջաններում 4.9 և 5.1 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժեր են արձանագրվել։ Հաթայում մի քանի շենք է փլվել։ Որոնողափր կրարական աշխատանքները շարունակվում են, դրատվամիջոցները նյութեր են տարածում երկրաշարժից 11 օր անցել փլատակներից փրկվածների մասին։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալով երկրաշարժերից հետո Թուրքիայում և Սիրիայում մոտ 26 միլիոն մարդ մարդասիրական օգնության կարիք ունի։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը միջազգային հանրությանը կոչ է արել Թուրքիայում տուժածներին մարդասիրական աջակցություն տրամադրելու համար 1 միլիարդ դոլար հավաքել։ Դա բավական է մոտ 3 ամիս 5.2 միլիոն մարդու օգնելու համար։ Ավելի վաղ Գուտերեշը տեղեկացրել էր, որ Սիրիային օգնելու համար շուրջ 400 միլիոն դոլարի մարդասիրական հայտ է ներկայացրել։ Սիրիայում զոհերի թվի մասին թարմացված տեղեկություններ չեն հաղորդվում։ Վերջին տվյալով երկրում ընդհանուր առմամբ զոհվել է շուրջ 9000 մարդ։ Սիրիայի քաղաքացիական պաշտպանության ուժերը հայտարարել են, որ ավարտել են որոնողափր կրարական աշխատանքները։ Ուկրաինայում ռուսական ուժերի գարնանը կանխատեսվող հարձակումն արդեն սկսվել է, BBC-ին տված հարցազրույցում հայտարարել է Վոլոդիմիր Զելենսկին։ Ուկրաինայի նախագահ մանրամասնել է, հարձակումն իրականացվում է մի քանի ուղղությամբ։ Նա հավելել է, որ երկրի զինված ուժերը կզսպեն ռուսական հարձակումները, մինչև իրենք կարողանան անցնել հակահարձակման, ինչի համար Կիևին ավելի շատ արևմտյան զենքի անհրաժեշտ։ Միաժամանակ Զելենսկին հիասթափություն է հայտնել, խոստացված զինամթերքը դանդաղ է հասնում Ուկրաինա։ Այնուհանդերձ Կիևը ոչ մի տարածքային զիջման կամ Վլադիմիր Պուտինի հետ փոխզիջման չի գնա։ Տարածքային ցանկացած զիջում միայն կթուլացնի մեր պետությունը, նշել են։ Զելենսկին հավելել է, Ուկրաինային անվտանգության երաշխիքներ են հարկավոր։ Եվրամիությունը հակառուսական պատժամիջոցների 10-րդ փաթեթում չի կարողացել ներառել ռուսական միջուկային վառելիքի և ադամանդի ներմուծման սահմանափակումները, հայտնում են լրատվամիջոցները։ Նշվում է, որ այս դրույթները դուրս են մնացել պատժամիջոցների մասին որոշման վերջնական նախագծից Եվրամիության որոշ երկրների առարկությունների պատճառով։ Պոլիտիկոն գրում է, որ Հունգարիան և Ֆրանսիան դեմ են արտահայտվել միջուկային ոլորտում Ռուսաստանի հետ գործակցության արգելքին, ադամանդի արտահանման արգելքին էլ դեմ է Բելգիան։ Ավելի վաղ Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարել է, որ Եվրամիությունը մինչև փետրվարի 24-ը կներկայացնի հակառուսական պատժամիջոցների 10-րդ փաթեթը։ Այն կներառի 11 միլիարդ եվրոյի առևտրային սահմանափակումներ, հիմնականում կարգելվի էլեկտրոնային բաղադրիչների արտահանումը, որոնք Ռուսաստանն օգտագործում է ռազմական կարիքների, մասնավորապես անօթաչու թռչող սարքերի, հրթիռների, ուղաթիռների արտադրության համար։ Մոլդովայի խորհրդարանը հաստատել է կառավարության նոր կազմը Դորին Ռեչանի գլխավորությամբ, որը խոստանում է վերականգնել տնտեսությունը և սերտացնել հարաբերությունները Եվրամիության հետ։ Լրատվամիջոցների տվյալով խորհրդարանի 101 անդամից կառավարության նոր կազմին կողմ է քվեարկել իշխող գործողություն և համերաշխություն կուսակցության 62 պատգամավոր։ Մոլդովայի կառավարության կազմի հաստատումից հետո մի շարք պատգամավորները աղմուկ են բարձրացրել, բողոքել, որ իրենց թույլ չեն տալիս ելույթ ունենալ։ Իսկ քվեարկության ժամանակ ընդդիմադիրները գոչել են ամոթ։ Փետրվարի 10-ին վարչապետ Նատալիա Գավրիլիցան հրաժարական ներկայացրեց, ինչից հետո երկրի նախագահը վարչապետի պաշտոնում առաջադրեց իր խորհրդական անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Դորին Ռեչանի թեկնածությունը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։